Յուրաքանչյուր պատգամավոր ինքն է որոշում, թե իր հասանելիք ժամանակահատվածը հարցընչեցնելու ինչպես տնօրինի, ինչ հարց ձևակերպի եւ ինչ բովանդակությամբ դա ձևակերպի եւ ինչպես դա ներկայացնի։ Ազգային ժողովի նախագահ կլինի, թե տեղակալ, հիմա մենք նաեւ տեղակալ ենք ընտրում, որ նիստ նախագահելու իրավունք ունի, պետք է իմանա, որ ինքը ազգային ժողովի 105 պատգամավորներից մեկն է ընդամենը, եւ մյուսներից տարբերվում է միայն դրանով, որ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքով պարտավոր է ծառայություններ մատուցի մյուս պատգամավորներին։ Այսինքն այդ ծառայություններ մատուցելը դա պատգամավորի որևէ իրավունքի խախտման հնարավորություն չի տալի որևէ մեկին։ Ես կարծում եմ այս մեթոդական ուղեցույցը կուղեկցի ընտրված եւ ընտրվելիք նախագահին ու փոխնախագահին առաջիկա ողջ ժամանակահատվածում։ Իսկ ինչ վերաբերվում է հարցին, ես չգիտեմ, այստեղ առանձնացրել էի Բարգավաճի Ալուր բաժանել, բայց դա մենակ Վիկիպեդիայում էր, զինվորական ծառայության հետ էլ շատ է խոսվել։ Անջատեք, պարոն Ղազարյանի խոսափողը։ Չէ, խնդրում եմ Անջատեք խոսափողը, ներողություն, անջատեք խոսափողը։ Հարգելի գործընկերներ եւ հարգելի պարոն Ղազարյան, ես ընդառաջեցի ձեր խմբակցության ղեկավարին եւ կրկին ձեզ ձայն տվեցի։ Դուք ճիշտ եք, որ ազգային ժողովի նախագահը պետք է ապահովի նիստի բնականon ընթացքը, իրավունք տա մարդկանց հարցեր տալ եւ խոսելու։ Բայց ազգային ժողովի նախագահը եւ ընդհանրապես տվյալ դեպքում նիստը նախագահողը պետք է ապահովի այդ նիստի բնականon ընթացք ապահովելը նաեւ ենթադրում է ապահովել պատշաճ հարգանք պատգամավորների միջեւ եւ ամենակարևորը պատշաճ հարգանք այս դահլիճի հանդեպ։ Սա պերֆորմանսի վայր չի, կամ եթե ուզում եք քաղաքական պերֆորմանս անեք, արեք, բայց գոնե քաղաքական պերֆորմանս արեք։ Հիմա ինչ ձեր կարծիքով, որ հիմա դուք խոսք վերցնեք, գաք այդտեղ 10 րոպե լռեք, ես պետք է ասեմ, լավ, սպասենք, երբ Ադգար Ղազարյանը գալիս այդտեղ 10 րոպե լռում, հա, ելույթի ժամանակ։ Պարոն Կարապետյան, ես պետք է ձեզ ուղիղ ասեմ, ես ընդհանուր առմամբ շատ լավ եմ գնահատում վերջի 2 օրերը։ Ընդհանուր առմամբ, հա, ինչ-որ էքսցեսներով, բայց էքսցես էլ առանձնապես չի եղել, սուր ելույթներով, բայց ես պետք է ասեմ, որ պարոն Էդգար Ղազարյանի պահվածքը բավականին սահմանային է։ Եվ ես խնդրում եմ ձեզ ապահովել, որ մենք ավելի հանդարտ շարունակենք մեր նիստերը։ Միացրեք պարոն Նարեկ Կարապետյանի խոսափողը։ Խնդրեմ, պարոն Ռուբինյան, մենք պետք է ունենանք ստրատեգիկ խորություն, որպեսզի սահմաններին շուտ չհասնենք, այսինքն ամեն թեթև առիթից սահմանայնության մասին առաջարկում եք պարոն Ղազարյանի տեղափոխել մեջտեղ դեպի ավելի։ Չէ, ավելի շատ երկրորդ անգամ այսօր արդեն նշում եք սահմանի մասին, երկրորդ անգամ, առաջ անգամ իհարկե չարձագանքեցիք։ Ամեն դեպքում ստրատեգիկ խորություն, մի քանի այլ էքսցեսներ էլ ա եղել, մենք ամեն դեպքում տեսնում ենք, որ աշխատանքային իրավիճակը պետք է պահպանել ու աշխատել մեր ժողովրդի արդյունք ցույց տալու համար։ Իսկ մեր խմբակցության պատգամավորների ձայնի իրավունքը կարծում եմ դա իրենց իրավունքն է, իրենք ունեն հասարակության քվեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարցի քննարկումն ավարտվեց։ Ինչա, պարոն Ալեքսյան։ Ամեն դեպքում պարոն Ղազարյանը բանը քննեցրեց, ես եթե դեմ չեք։ Խնդրեմ, պատասխանեք։ Պարոն Ղազարյանը իր վստահ եմ շատ խորաթափանց ու բուրըն մտքերը իմի բերելու ընթացքում բաներ հնչեցրեց, ասեց Բարգավաճ, Ալյուր, պարոն Ղազարյան, ես հասկանում եմ դուք ինչ եք ցիտում, դուք ցիտում եք ինչ-որ մամուլի տարբեր էջերում տեղ գտած կոնկրետ ձեր պարտական հոդվածներ, եթե դեմ չեք կխնդրեմ այդ ամեն ինչը ձեր անունից հնչեցնեք, ձեզ դատի տամ, որտեվ ես իմ կյանքում ոչ մի մամուլի զրպարտության համար դատի չեմ տվել, որտեվ գտել եմ, որ կարելի է խուսափել դրանից, որպեսզի լրատվականներին ծանր իրավիճակի մեջ չդնենք։ Ես իմ կյանքում երբեք Ալյուր բաժանելու որևէ գործընթացի մեջ ներգրավված չեմ եղել, դա հերթական սուտն է։ Ի տարբերություն օրինակ ես վստահ եմ հանրապետական խմբակցության տարբեր տարիների աշխատած մարդկանց, որոնք որ պարոն Ղազարյան ինձ թվում է հաստատ Ալյուր գողացել են։ Իմ ծառայության տարիների մասին լավ հիշացրիք, պարոն Ղազարյան, այո, ես ծառայել եմ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, ես հպարտ եմ, որ ես ծառայել եմ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, ծառայել եմ 2 ամբողջական տարի, ծառայությունը սկսել եմ շարքայինի կարգավիճակով, լինելով հրանոթի հաշվարկի համար, հետո դարձել եմ հրանոթի նշանառու, հետո դարձել եմ հրանոթի հրամանատար եւ դասակի հրամանատարի տեղակալ, պարոն Ղազարյան, այդ տարիներին արժանացել եմ պետական գերատեսչական կրծքանշանի, զորացրվել եմ սերժանտի կոչումով, պարոն Ղազարյան,
ինչպես օրինակ շատերը, չգիտեմ, գժի թղթով բանակից չեմ ազատվել, պարոն Ղազարյան, չգիտեմ, այդպես է ստացվել։ Կեղծ բժշկական տեղեկանքներով բանակից չեմ ազատվել, իմ ծառայության տարիները համարում եմ հպարտության տարիներ, որքան էլ որ իմ ծառայության տարիներն եւ առհասարակ մինչեւ 2018 թվականը բանակի ղեկավարությունը ստանձնել էին որոշակի անձինք, ովքեր որ պարոն Ղազարյան թե ալյուր էին գողանում, թե տարատեսակ բաներ էին գողանում, չգիտեմ, հետո թաքուն ուտում էին, թե չէին ուտում այդ ամեն ինչը, այդ գողացածները ընդհանուր միջև հագուստ, տարբեր պարագաներ, հիգիենայի պարագաներ, բայց վստահ եմ, որ ինչ որ մի բան դրա հետ անում էին, կամ ամբողջապես էին ուտում կուլ տալի, կամ ծախում էին, հետո դրանով ինչ որ բան էին գնում ու այդ ժամանակ էին կուլ տալիս, պարոն Ղազարյան։ Ես ձեզ վստահեցնում եմ, ես պատրաստ եմ ժամերով խոսել իմ ծառայության տարիների մասին, քանի որ նորից եմ ասում, պարոն Ղազարյան, ես բանակից գժի թղթով չեմ ազատվել, պարոն Ղազարյան, շնորհակալություն։ Արձագանք։ Մի խոսեք տեղից։ Արձագանք։ Շատ խորհրդանշական է, որ Վաբկեն Թունյանի այսօրվա արտահայտությունների ներկայացումը հնչեցվեց Վահագ Ալեքսանյանի ծննդյան օրը։ Վահագն, պարոն Ղազարյան։ Հա, Վահագն Ալեքսանյանի ծննդյան օրը եւ նրա ազգային ժողովի նախագահի տեղակալի տեխնացու առաջադրվելու օրը, որովհետեւ պարոն Ալեքսանյանը ժամանակին հայտնի է դարձել նաեւ իր գործընկերներին ուսապարկերի հետ համեմատելու գռեհիկ արտահայտությամբ։ Շնորհակալություն նորից հարցի համար, պարոն Ղազարյան, բայց թույլ տվեք ասել, ես իմ գործընկերներին չեմ համեմատել ուսապարկերի հետ, ես ձեր գործընկերներին եմ համեմատել ուսապարկերի հետ, մասնավորապես ընդդիմադիր քաղաքական գործիչ, իմ քայլը դաշինքի նախկին падգամավոր, ով իմ քայլը դաշինքի կազմով ու իմ քայլը դաշինքի շնորհիվ մանդատ ստանալով ուրացել է իր քաղաքական թիմը, դավաճանել է իր քաղաքական թիմը ու զբաղվել է անդիմադիր քաղաքական գործունեությամբ։ Թեև ես գտնում եմ, որ նույնիսկ այդ պարագայում չարժեր իհարկե այդ արտահայտությունը անել, բայց ես իր հասցեին եմ հնչեցրել այդ արտահայտությունը։ Օրինակ, ինչպես տեսնում եք, իմ քայլը դաշինքից այլ падգամավոր էլ կա, ով դուրս է եկել իմ քայլը դաշինքից